Ռուսաստանը բնակ հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանը, ով տարեվերջին հայտարարեց իր ամուսնալուծության մասին Instagram-ի էջում լուսանկարեր ապարակել։ Գոհարը նշել է, որ հիվանդանոցում է գտնվում, առավոտը սուրճով չսկսվեց, այսպես է մակագրել լուսանկարը դիմահարդարը։ Այնուհետև նա նշել է, որ իր մոտ ամեն բան կարքին է և ցավեր, որն ունի, կապված է իր շատ մտածելու և անհանգստանալու հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։